Հայրենի Թևանյաների ընտանիքում տոն էր։ Ծնվեց նա, ընտանիքում ամենասպասվածը, երեք քույրերի միակ եղբայրը։ Անվանն Արժանի, իր տեսակի մեջ եզակիներից Նոյը։ Սովորել է այս սուրբ կրթաճախում, տեսակով բրկտով հետաքրքրասեր էր դեռ մանկուց։ Նորագույն տեխնոլոգիաների սիրահար պատանին 2015-ից 19 թվականներին սովորել է Թումո ստեղծարարական տեխնոլոգիաների կենտրոնում, որտեղ երկրանցել է բազմոն հաջողություններ ռոբոտաշինության ասպարեզում։ 2019 թվականին 19-ամյա Նոյն արդեն Ագրարային համալսարանի գյուղտեխնիկայի ավտոմատացման բաժնի ուսանող էր։ Ունենալով հեռանկարային հնարավորություն բնակություն հաստատելու Ռուսաստանի Դաշնակցությունում, Նոյն ընտրեց նախախնամությամբ իրեն վստահված առաքելությունը, երթվեց ծառայել հայոց բանակում և հանուն հայրենիքի չխնայել կյանքը, ավաղ, ամենաուղիղ և ճշմարիտ երթումով։ Ծառայել է Մատավիսի հետախուզական վաշտում 2020 թվական սեպտեմբերի 27, բոլորիս կյանքն ու ճակատագիրը փոխած սարսափելի պատերազմ իր հետ տարավ լավագույններին, սպանելով անգամ ողջ մնացածներից։ Հոկտեմբերի 11, Վարանգաթաղի բարձրանք, բարձրունքը մերն է, տղերքը չկան։ Մարտական ծառայություն, մայրական երախտագիտություն Արցախի քաջորդիներին, 6-րդ պաշտպանական շրջանի անզնուրած պաշտպան, հետ մահու պարգև, թե ցավոտ ճակատագիր, թե հոգու շատ խոր կնճիռ, Նոյ, անվանը Արժանի հզոր հայորդի, բարձրունքում մնաց իր անմահ, ցածում թողնելով մահկանացուներիս։ Արամ Գյուրջյանին, ներկայացնելու իր հեղինակային կատարումը, նվիրված մեր հերոսին, Նոյ Թևոնյանին, Եղամա լեռները ոգեկոչում են քեզ, համեցեք։
շատ պարտավորեցնող է զինված երկեր նախագծի համար ներկա գտնվել Նոյի գրքի շնորհանդեսի այս թեև շատ մտորումներ առաջացնող, բայց այնուհանդերձ գեղեցիկ առիթին։ Ես խորապես համոզված եմ, որ մեր հերոսները և բոլոր մեր մտերիմները մշտապես շարունակում են գտնվել մեր կողքին։ Եվ այս գրքի միջոցով, իր ստեղծագործությունների միջոցով նաև որոշակիորեն մենք զգում ենք և շարունակելու ենք զգալ Նոյի ներկայությունը մեր կողքին։ Իր ստեղծագործությունների միջոցով նա շարունակելու է մեզ ուղորդել, խորհուրդներ տալ, երբեմն վիճել մեզ հետ, մենք ենք երբեմն դիմելու իրեն և այդ ստեղծագործությունների մեջ գտնելու ենք ինչ-որ հարցերի պատասխաններ։ Երբ ես ասում եմ, որ մեր հերոսները և մեր մտերիմները շարունակում են մնալ մեր կողքին շատ առարկայական, ես այս դեպքում նկատի չունեմ միայն այն հանգամանքը, որ մենք իրենց հիշելու ենք։ Ես իսկապես խորապես հավատում եմ իրենց շատ կենթանի և շատ առարկայական ներկայությանը, ինչպես գույների պարագայում մենք գիտենք, որ գոյությունն են գույներ, որոնք մեր աչքը և տեսողությունը ունակ չէ ընկալել, բայց այդ գույները միևնույն է գոյություն ունեն։ Այդպես էլ ես խորապես հավատացած եմ, որ այսօր Նոյը նույնպես ներկա է իր գրքի շնորհանդեսին, պարզապես մենք մեր երկրային կենսաբանական ունակություններով ամբողջապես ունակ չենք զգալու իր շատ առարկայական ներկայություն։ Այդ իսկ պատճառով ես ասում եմ, շնորհավորում եմ Նոյ ջան քո գրքի շնորհանդեսը և շնորհակալ եմ քեզ, որ այդքան սիրել ես և սիրում ես բոլորիս անկախ նրանից, ճանաչել ես թե ոչ, և այդքան սիրել ես հայրենիքը։ Երգը նվիրվում է Նոյին, ինչպես արդեն նշվեց։ Անոնը քո բիբլիական մեզ պարտավորեցնում, կյանքեր բրկված կարուն արձան սխրակ ապրեցնում, ամեն պահի անմար հույսով սպասում ենք կեզ, ամեն բացված օրվալույսով կտնում ենք կեզ, մենք բինդ ենք պարզապես շատ կարոտում ենք կեզ, լեռները կեղամա ոգևորում ենք կեզ, քո ընկերները մարտական քեզնով քաջալերվում են, տեսակը առասպելական հավերժ փառավորում են, ամեն պահին անմար հույսով սպասում ենք քեզ, ամեն բացված օրվա լույսով կտնում ենք քեզ, մենք բինդ ենք պարզապես շատ կարոտում ենք քեզ, լեռները կեղամա ոգեկոչում ենք քեզ, տղերք ում կյանքը բրկեցիր տեսակը ապրեցնում են, դու ոչ ոքի չնկեցիր թիկունքդ միշտ սկացվում է, ամեն պահի անմար հույսով սպասում ենք քեզ, ամեն բացված օրվա լույսով կտնում ենք քեզ, մենք բինդ ենք պարզապես շատ կարոտում ենք քեզ, լեռները կեղամա
Ոչ կոչում եմ քեզ Ամեն պահի անմար հույսով Սպասում եմ քեզ Ամեն բացված օրվա լույսով Կտնում եմ քեզ Մենք բինենք Պարզապես շատ կարոտում ենք քեզ Լեռները գեղամա Ոգե կոչում է քեզ Եվ հիշելով մեր հերոսներին իհարկե Հնարավոր չէ չխոսել հերոսների մայրերի մասին Ում առջև մշտապես պետք է արտահայտենք մեր խոնարհումը, որովհետև առաջին հերթին այս պատիվը, որ մենք ունենք մեզ զգալ այդ հերոսների ազգակիցը, առաջին հերթին դա իհարկե մայրերի մեծ վաստակն է։ Մարե, արշալույս, մռայլ այսօր, հրդեհ կրկին, Աշտերում հայի Մարեն Կնում եմ կոչվել կամավոր Հանում գոյության Մեր հրաշկ երկրի Դու պիտի սպասես Բայց տես չարտասվես Լեռները հայոց Իմ վահանն են կուռ Հասկացիր մարե, ով եթե ոչ ես, ձերքդ դիր գլխիս, օրշնությունը դու մարե, ոսոխին չի ներվի ոչինչ, հիշելու ենք միշտ սպանված գարունը, մարե, Մեր գրիվն արդար և ճիշտ Ոտար բարբարոս չիգա մեր տունը Դու պիտի սպասես ու դես չարտասվես Լեռները հայոց իմ վահանն են կուռ Հասկացիր մարե ով եթե ոչ ես Ձերքդ իր գլխիս ուշնությունը դուր Մարե այս կրվում երկինքն առավել ճիշ Ասես լուսավոր իմ մանկությունը Հաղթանակն է մոր դիմացիր մի քիչ Ծնծությամբ շուտով կլցվի տունը Սպասես ու տես չարտասվես Լեռները հայոց իմ վահանն են կուռ Հասկացիր մարե ով եթե ոչ ես Ձերքդ իր գլխիս օրհնությունը դուր Մարե արշալույս մռայլ այսօր Հրդեհ կրկի դաշտերում հայի Մարե կնում կոչվել կամավոր Հանում գոյության մեր հրաշք երկրի Մեր խոնարհումը մեր հերոսների ընտանիքի անդամներին, բոլոր հարազատներին Եվ կրկին ու կրկին ես խորապես հավատացած եմ, ինչպես ասվում էր նաև երգում, ամեն բացված օրվա մեջ մենք գտնում ենք նրանց։ Շնորհակալ ենք։ Եթե նվիրել, ապա մի միայն հույս, հավատ և անանսեր աշխարի բոլոր-բոլոր ուկնդիրներին։ Սիրով ձեզ ենք ներկայացնում Գրքում տեղ գտած սրտի խոսք դարձած չափածո ստեղծագործություններից մի քանիսը։
քեզ ծանոթացա երբ քո վառ կյանքով մեր վաղվա օրվա արևը դարձար. Ափսոս, շատ ափսոս, որ խոնարհումս, շնորհակալանքի բոլոր խոսքերս, խոնարհումի բյուր ծաղիկներս անցյալ ժամանակի իմաստ ունեն. Բարև, Նոյ, դու ինձ չգիտես, ես մեկն եմ այն անթիվ հայերից, ովքեր ակնածանքի մեծ պաշար ունեն, քո ուզինակից շատ ընկերների չլինի առաջ, գնացիք հավերժի ձեր ճամփան բռնած, հայոց զինվորի հպարտ կեցվածքով, դուք հաղթանակի մեր փյունիկներն եք, մեր վառ գալիքը, որ դեռ պիտի գա լուսապսակով, բարև Նոյ, դու իմ հերոսն ես, հայ մարդու ազնիվ, ամբից կերպարով, դու բարձր կանգնած ես Պարնասի վրա, որտեղ հայրենյաց գոյապայքարում ձեր հաղթանակն է հայոց եռագույն դրոշի վրա. Բարև, Նոյ, ուրախ եմ, որ գիտեմ քեզ նման քաջին, ով միշտ ներկա է, թեև բացական, հայ գոյատևման աղոթքը վկա. Բարև, Նոյ, բարև ստար զինակիցներին, ովքեր մահացան, բայց անմահացան. Բարև, Նոյ, ամեն աստծո օր առ իմ բարևը, դու մեր հերոսն ես, ննջիր հպարտ հայորդու վեղ խաղաղությամբ, Նոյ, հայոց հերոսն ես. Աստված Նոյին էր ընտրել նախահայր, աշխարհին նորից կյանք տալու համար, աշխարհը Նոյից նորից կյանք առավ, մեր Նոյն էլ ուներ առաքելություն, նա դեռ իր կյանքից կյանք պիտի բաժաներ, նրա ժպիտը աշխարհին պետք է բարությամբ ցողեր, բայց չապրած մի կյանք նա է այս կյանքում անավարտ թողեց, Նոյը սուրբողին իր կյանքը զոհեց, Արցախում մնաց ոտնահետք մի թաց, մի տխուր հարաճ, որ աշնան դալուկ տերևին մնաց, ու աշխարհից մեր մի լույս պակասեց, գալիքի մի հույս, կենարար ժպիտ ու սեր պակասեց, չերկված մեղեդի, որ միշտ կհնչի ականջներիս մեջ, ու կմնա միշտ մի անլուր կարոտ, ու դատարկ մի տեղ կնված հավոտ, Նոյը հերոս է, դարերում կապրի, բայց կյանքում թողած դատարկ տեղը իր, երբեք չի լցվի. Գնացիր եղբայր, կորուստը մեծ է, դարդերը շատ են, ցավերս խորը, գնացիր եղբայր, գալդ անդարձ է, ճամփից սպասող աչքերս թաց են, գնացիր եղբայր, ապրելը դժվար է, քո ամեն իրը մի մեծ կարոտ է, գնացիր եղբայր, մայրը տխուր է, վշտերով պատված ապրել նիզուր է, գնացիր եղբայր, քույրդ ոնց ասի, հացը պատրաստ է, Նոյ ջան տուն արի, գնացիր եղբայր, հավերժի ճամփով քո անմեղ հոգին թող լուսավորվի, գնացիր եղբայր, սխրանքդ անմահ է, անունդ հերոս միշտ մնայունը. Սիրով բեմ ենք հրավիրում Արարատ քաղաքի մշակույթի կենտրոնի Արարատ համույթին եղարվեստական ղեկավար Կարինե Ռուբինյան, պարուսույց Նելի Հովակիմյան։ Thank you.
տեղական կատարում մեզ ներկայացնելու համար սիրով բեմ եմ հրավիրում Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ասպիրանտուրայի ուսանողուհի դասական վոկալի երգչուհի Անժելա Աղաջանյանին համեցեք։ Փոխարինելի տեղն են գտել մեր հերոսի, Նոյի ծնողների ստեղծագործությունները, որոնք ձեր ուշադրությանը կներկայացնի Հայաստանի Հանրապետության գտության մայր կազմակերպության անդամ Այդա Ոսկանյանը։ Ցանկանում եմ ներկայացնել Տիկին Գայանդեի սրտի խոսքը, ինչքանով կբավարարեմ ձեր ցավը չգիտեմ։ Ներիր ինձ, որդիս, ներիր, խնդրում եմ, ներիր, որ շնչում ու դեռ ապրում եմ, հանտրտուքի մեջ եմ ընկել, քեզ եմ փնտրում ամենուր, քայլածը տեղերում քայլում, շունչ եմ զգում զորավոր,
Քեզ հիշելու, փայփայելու, անունդ միշտ բարձր տալու ուժն է, որ ինձ ապրեցնում է. Դու իմ ճրակ, իմ հրեշտակ, անունդ անգամ ջերմացնում է. Նորից լույսը բացվեց, նորից նոր օր եկավ, կարծես ոչինչ չի եղել, ապրում են ամեն թուփ ու ծառ, ես եմ, որ միշտ մեռնում ապրում, նորից ապրում, նորից մեռնում ու սպասում եմ, մահապատիժն ես անտանելի, չգիտեմ ինձ ուր կտանի. Արևի շողի մեջ ես տղաս, աշխարհի լույսի մեջ ես տղաս, ուզում եմ ես բարձր խոսել, թող ինձ ասեն գիշ, ծնորված, բայց ես գիտեմ դու կլսես իմ անգին, անթերի գանձ, այստեղ ես, չէ, որդիս, թանկս, կողքիս կանգնած լուսավոր, իրական ես իմ հրեշտակ, բայց լրում ես խորհրդավոր, իմ ոսկե հեքիաթն ես, նոյ ես, չեմ հոգնի քեզ կարդալուց, ինչքան ապրեմ, պիտի գոչեմ, չի ավարտվել իմ հեքիաթը, այն ապրում է լուր իմ հոգում, և կավարտվի էջը վերջին, և չի լինի զարքն իմ սրտի. Հեղինակ Նորայր Քեղինյան. Գիտես, եղբայրս, ես դեռ սպասում եմ, սպասում եմ զանգին, որ ձայնդ լսեմ, կարոտիս ցավը մի քիչ ամոք եմ, քոնս կորել է, հոգիդ եմ փնտրում, սիրտս անհանգիստ տագնապ եմ ապրում, ուզում եմ կրկին քեզ մանուկ տեսնել, ուզում եմ կրկին քեզ գիրկը սառնել, հուշեր եմ բերում անդարձ օրերը, ես երազում եմ տեսնում հուշերը, ուզում եմ մորս մի ժպիտ բերես, ուզում եմ դուրը փակես ու գիրկը սվասես, և նվիրես ինձ խատուտիկներով փոքրիկ ծաղկե պունջ, հիմա մեր բակում հենց դրան դիմաց խատուտիկ ծաղկե ձմերվակեսին, և ծաղկում մնաց ողջ 40 օր, մեզ հիշեցնելով քո մանկությունը, եղբայր, սպասում եմ քեզ ամեն վարկյան, գիտեմ չես գալու, էլ չես կարող գալ, ես դեռ սպասում եմ. Հաջազնում հերոս, նա միշտ փորձում է լինել լուր, անխոս, և չէր զլանում ջանք ու երանթապել, իր սխրանքներից չէր սիրում խոսել, ահա և այսպես օրերից մի օր նա պետք է դառնար բանակի զինվոր, հակավ նոր հագուստ և կապեց գոտին, և երթուն տվեց հայրենյաց հողին, պաշտպանել հողը մեր սուրբ դարավոր. Զինվում էր այդ պահին թուրքը նենգավոր, իսկ նոյ այդ արդեն մի քանի ամիս ծառայում էր անվախ հերվում մատավիս, առանց խուճապի նա ելավ մարդի,
Թույլ չտվեց, որ թուրքն հողն անարգի մեր։ Նա կրվում էր մարտում, քաջ հերոսաբար, նույնիսկ այն դեպքում, երբ այլ հույս չկար։ Բայց հույսը դրեց նա Աստծո վրա, և ջարդեց իր դեմ թուրքին անխնա, և ինքն էլ ընկավ կրվում, ընկերների հետ մարտուղ, խելահեղ, Հովանես ճավախեց։ Աշուն էր դաժան, ծառերն էին դողում, քամին սուլելով 5000 տերև էր պոկում, մայրերն էին լալիս, լալիս հեկեկում, որենց որդիկ էլ հետ չեն դառնում, եղնիկների թիկունքում, լուլասազի դիրքերում, խորունքուն էին մտել արծիվները հայրենի, վիրավոր էր հայրենիքը, տքում էր խոր ցավի տակ, չկար ոչ տեղ, մանանա, ախ, մարդ էլ ոնց դիմանա, Նոյ, անունդ բիբլական, ազգանունդ Թևոնյան, կյանքդ տվիր Արցախին, պատգամ թողեր սերնդիդ, եղնիկների թիկունքում, լուլասազի դիրքերում, հավերժ քուն էին մտել արծիվները հայրենի, Լովա Թևոնյան։ Մի քանի ամիս էր, դու չկաս, կարծես երեք էր, երբ դուրս եկար տանից ու քո հետևից փակեցիր այն դուռը, որ այնքան երջանիկ սպասումով էր միշտ բացվում քո առաջը։ 19 գարում դեռ չբոլորած ես հեռանում եմ, բայց ոչ ընկամքով։ Ձեր անունները սրտիս մեջ գրած ես հեռանում եմ, հպարտ, անվրդով։ Ես հեռանում եմ, բայց ոչ լացելով, այլ արժանապատիվ առաջ նայելով։ Հեռանում եմ հետը ստանելով ինձ ընկերացած իմ մենությունը։ Ես հեռանում եմ ինձ հետ տանելով ձեր հոգուց վխած ողջ ջերմությունը։ Հեռանում եմ հետը ստանելով Աստծուց գութ հայցող ձեր աղոթքները։ Ես հեռանում եմ ինձ հետ տանելով անկատար թողած երազանքներս։ Հեռանում եմ հետը ստանելով կարոտ ու թախից, վիշտ ու տարապանք։ Հեռանում եմ ես ինձ հետ տանելով մի ողջ չապրած կյանք։ Շնորհակալ ենք։ Իսկ այժմ սիրով բեմ ենք հրավիրում Արարատի Ղազարոս Սարյանի անվան երաժշտական դպրոցի սաներին։ Դավիթ Հակոբյան, ով կներկայացնի Կոմիտասի կռունկ ստեղծագործությունը, Գրիգոր Սահակյան, ով կներկայացնի ժողովրդական Հովվի կանչ ստեղծագործությունը, Արտյոմ Մարտիրոսյան, Դավիթ Հակոբյան, Հրաչ Եղիկյան, Նարեկ Հակոբյան, ովքեր կներկայացնեն երաս ստեղծագործությունը։
Շնորհակալ եմ։ Իսկ հիմա խոսքը դրամադրում եմ մեր դպրոցի տնօրենի կրթական աջակցությունների գծով տեղակալ ընկեր Թամարա Առաքելյանին։ Ուղիղ 1 տարի առաջ աշխարհը գլխի վայրշում եկավ։ Մենք կորցրինք մեր կյանքի ամենաթանկ մարդկանց, մեր հարազատներին, ծանոթներին, մտերիմներին, կորցրինք մեր երազներով լիապագան, մեր խաղաղությունը, կորցրինք անդարձը։ Անձամբ ես 44-օրյա պատերազմում 3 հարազատ մարդ եմ կորցրել։ Արդեն 1 տարի մենք փորձում ենք չխելագարվել, փախչել իրականությունից, փրկության օղակներ գտնել, բայց ապարդյուն։ Այս ինչ դաժան խաղ աշճակատագիրը մեզ հետ։ Մեր փոքրիկ գյուղից 7 հերոսներ անմահացան, 7 տանսյուներ, 7 արծիվներ, մեր սիրելի աշակերտներ, մեզ ձեր ապրելն էր պետք, ոչ թե անմահանալը, ձեր հաղթական վերադարձն էր պետք, ոչ թե հերոսանալը։ Ցավում եմ յուրաքանչյուրիդ համար, ամեն մեկի չապրած ու կիսատ թողած կյանքի համար, ոչ ոք ու ոչինչ չի լրացնելու այն բաց տեղը, որ դուք եք թողել, մնում է հիշել ու մեծարել մեր հերոսներին, փառք ու խոնարհում ձեզ, համբերություն ու տոկունություն ձեր ծնողներին ու հարազատներին։ Նոյ, իմ սիրելի աշակերտ, ես եղել եմ Նոյի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհին։ Իմ հուշերում Նոյը մնացել է որպես խելացի պարտաճանաչ, պատրաստական բոլոր հանձնարարությունները կատարելու չափից ավելի ընկերասեր և չափից ավելի հայրենասեր աշակերտ։ Շատ եմ սիրել Նոյին իր ազնվության համար։ Պահպանվել է գրականության ժամին Նոյի գրած շարադրությունը ու շատ կցանկանամ, որ անպայման ընդունդրեք։ Դեռ մանկուց ինձ հետապնդում է մի զորեղ ցանկություն. Փոխել աշխարհը, ստեղծել մի այնպիսի բան, որը օգտակար լինելու հետ միաժամանակ կհիացնի, կզարմացնի, արդյունքում մարդը կունենա ժամանակի շահույթ, ժամանակ, երբ սկսում ես գիտակցել այս անդեմ ու անկշիր, անգին ու անչափելի, քեզ տրված պարգևի մասին, սկսում ես արժեորել այն ավելի ու ավելի, հիմա նույն անզուսպ ցանկությունը, ուզում եմ փոխել աշխարհը, շատ իդեաներ կան գլխումս, այո, ապագան լինելու է տեխնոլոգիաների գերզարգացման, թռիչքային ժամանակաշրջան, յուրաքանչյուր ոք պետք է ունենա վաղվա օրվա այս երազը, որ իդեան մարմին առնի և դառնա շոշափելի, իմ այս տեսլականը մոտ ապագայում անպայման կիրականանա, այ կտեսնեք։ Նոյ Թևոնյան։ Նոյ ջան, մեր սիրելի աշակերտ, այսուհետ դու ապրելու ես մեր հուշերում, ու քանի մենք կանք, պիտի հիշենք ու ապրեցնենք քո անունը։ Շնորհակալական խոսք ունի ձեզ հայտնելու Նոյի քույրիկը, Լիանան, կխնդրեի մոտենա։ Ողջույն բոլորին, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այսօր այստեղ ենք։ Չանանչում եմ, բայց Նոյի միջոցով իմ դարել ինք մի մեծ ընտանիք։ Ասում եմ ասեմ, որ Նոյը չկա, ֆիզիկապես, բայց Նոյը կա միշտ, ոչ միայն Նոյը, մեր փոքրիկ գյուղը դարձել եմ հերոս, հերոս գյուղ, ու ես գլուխ եմ խոնարհում մեր բոլոր տղաների առաջ, իմ եղբորից սկսած, մյուս տղաներով վերջացած, բոլորը նրանք մեր եղբայրներն են դարձել այսօր։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք պարտական ենք նրանց այսօրվա օրվա համար, ու ես
Հազգեր չունեմ ասելու, մի միայն, ամբողջ կյանքս պետք է շնորհակալ լինեմ նրանց, ամբողջ կյանքս պետք է ասեմ, ինչքան հպարտ եմ իմ եղբորով ու նրա նման քաջորդիներով. Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այստեղ ներկա լինելու համար. Կցանկանում գիրքը նվիրել դպրոցին, մեր համայնքին, մեր հարգարժան հյուրերին, այս գիրքը իր մեջ պարունակում է Նոյմի մասնիկը, ու ուսով եմ, որ գիրքը ձեր ձեռքը վերցնելով կզգաք Նոյի ջերմությունը, Նոյի բարությունը, Նոյի ազնվությունն ու խիզախությունը, ու ուսով եմ, որ ինքը միշտ կապրի ձեզ հետ, ճիշտ է դուք իրեն նոր, մենք հարազատներ չենք արունակից, բայց արդեն մենք հարազատներ ենք, որովհետև պես կապով օղակը Նոյին է դարձել. Ես, ճիշտ ասած, ներողություն եմ խնդրում, որովհետև հուզմունքը շատ է խանգարում. Դուրս գալուց այո, բոլորին ես կնվիրեմ մեկ արունակ. Եվ ուզում եմ ավարտել մի խոսքով, որոնիր ոչ թե հավերժ կյանք, այլ որոնիր հավերժություն վարկյանի մեջ. Հոնարվում եմ բոլոր մեր տղաների առաջ. Շնորհակալություն. Իր սրտի խոսքը ունի ասելու հայ արվեստի տուն մշակույթի կենտրոնի նախագահ Մեսի Դահակոցը, համիցեք։ Բարև ձեզ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի հարազատներ, ես ուզում եմ մի երկու խոսք ասել, ուրեմն ասեմ, որ ես հայ արվեստի տուն գրական մեղեդիներ, գրական, երաժշտական, երգիծական, հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Մերսի Դահակոցն եմ, իր հայ արվեստի տուն գրական քարավանով եկել է ձեր միջոցառմանը մասնակցելու։ Այս գրական քարավանի մեջ են գտնվում մեր կազմակերպության մի շարք անդամներ, բանաստեղծներ, որոնք մասնակցում են ձեր գրքին։ Մեր գրական քարավանը վերջերս գտնվում էր Տավուշի մարզի Բերդ քաղաքում։ Եվ Բերդ քաղաքում միջոցառում ենք անում հայրենի Տավուշ գրքին շնորհանդեսներ, եւ բաժանելուց հետո հայրենի Տավուշ գրական երաժշտական խմբակի ղեկավար Նաիր Գոզալյանը ինձ ասաց, որ իր բանաստեղծություններից մեկը ընդգրկված է այս գրքի մեջ։ Այսօրվա միջոցառումը, երբ բացվեց գրականով, Նաիր Գոզալյանի բարև նոյ բանաստեղծություններ։ Նաիր Գոզալյանը այդ բարև նոյ բանաստեղծությունը այս լուսանկարի հետ մեկտեղ ինձ էր տվել, որ ես տեղադրեի մեր գրքերից մեկում, որը մեր գերոշտ հատորն է, դեռ տպարանում է, դեռ առաջ չի եկել, ու ես շատ ուրախացա, որ ասացեցի, Նաիրա ջան, ինչու ես տեղյակ չէի պահել, որ այդպիսի գիրք էր հրատարակվում, ասաց, այնքան գրքեր են հերոսների մասին հրատարակվում, որ ժամանակ չի եղել կներեք, բայց ես ասացի, ոչինչ, մենք հաջորդ մեր գրքի մեջ անպայման կընդգրկենք։ Քանի որ գրական քարավան է, գրական քարավանը առանց նվերների չի կարող գալ իր միջոցառումներին։ Եվ մենք մեր գրական քարավանով բերել ենք մեր սրտի խոսքը Նաիրա Գոզալյանի հրատարակած հայրենի Տավուշը, որը մեր կապո կողակ է եղավ ձեր գրքի համահեղինակ Թևոնյանների ընտանիքի հետ։ Եվ այս գիրքը ես բերել եմ նվեր, բերել եմ ինձ հետ նաև վերջերս հրատարակված Սվետլանա Համբարձումյանի «Իմ անմահ հերոս ռազմիկ, իմ ապո» գիրքը։ Այս գիրքը հերոսացին մայր Սվետլանայի գիրքն է, նա իր որդին 44 օր կռվել է և բնակցել էր ընտանիքը մեկ ժամ հրադադարին, այդ վերջին մի ժամը նա չկարողացավ դիմակրատել։ Նա ֆելդշեր է եղել, փրկել է վիրավորներին, նրանց վերկերն է համոքել։ Եվ այս գիրքը Սվետլանա Համբարձումյանի հերոսացին մոր կողմից նվիրատրվում է նրա Նոհի մորը,
Ես ինձ հետ բերել եմ նաև իմ իսկ հրատարակած գիրքը, անցյալ տարի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը իմ ստեղծագործությունները և այստեղ բանաստեղծություններ կան, որոնք նվիրված են մեր հերոսներին. Այսքանը լրիվ իմ ստեղծագործություններն են, բնականը ես դրանք մի գրքում չէի կարող մի բուջուր գրքերի մեջ, և ես այսպես Լիաննա և Սատենիկ Թևոնյաններին եմ նվիրում։ Ես ինձ հետ բերել եմ մի քանի գրքեր, որոնք դուք ասացիք, որ 7 հերոսներ կան գյուղում, բնականը ես այս 7 հերոսների ընտանիքներին խոնարհումս եմ բերում, ես չեմ կարող բոլորին 7 ընտանիքներին էլ այդ գրքերից մեր նվիրատվություն անեմ, և քանի որ դպրոցը այդ հերոսների երկրորդ ընտանիքն է, այստեղ են իրենք դաստիարակվել, իրենց մոր ծնողներն ընտանիքից բացի, այստեղ են դաստիարակվել և այստեղ են հայրենասիրությունը իրենց քարոզվել, որ իրենք դարձել են հերոսներ, և այդ պատճառով ես մտածեցի, որ հարկավոր է դպրոցի գրադարանին տալ մեր այս գիրքը համազարգ վասը նահատակյաց, մեր քառորյա պատերազմին ժամանակ զոված 154 զինվորներին նվիրված բանաստեղծություններ են, և անցյալ տարվի պատերազմին 44 օրյա պատերազմի ժամանակ զոհվեցին շատ հազարներ, մենք չենք կարող նրանց նկարները բոլորը այստեղ տեղադրել, բայց 100 հեղինակ կամավոր կերպով իրանց ներդրումը դրեցին այս գրքի հրատարակման համար, և այս երկու գրքերը ես բերել եմ ձեր դպրոցին նվեր։ Բերել եմ ինձ հետ նաև այս իմ գիրքը, որպեսզի հասանելի լինի ոչ միայն Թևոնյանների ընտանիքին, այլև դպրոցի աշակերտությանը, ուսուցչական կազմին, և իհարկե կարող էին գյուղի բնակչությունը գլխավոր վերցնել կարդալ։ Մենք ինչ ենք իրենից ներկայացնում, հայ արվեստի տունը ստեղծել է Հովհաննես Թումանյանը 100 տարի առաջ 1921 թվականին, և նրանք համահեղինակային գրքեր են հրատարակել, և մենք քայլում ենք Թումանյանի ոտնահետքերով, ես ինձ հետ բերել եմ մեր վերջին հրատարակած գիրքը, որը կոչվում է «Գրական մեղեդիներ չէ ալմանախ»։ 30 հեղինակով ամեն գիրքը հրատարակում ենք տարբեր հեղինակներ, տարբեր մարսամակներից, երկրներից, իրենց գրվածները ուղարկում են մեզ, և մենք սիրով այս գրքերը ուզում ենք նվիրել դպրոցին առաջին հերթին, և ուզում ենք ձեզ նվիրել մեր մորմից այս գրքերը։ Ուրեմն, քանի որ քիչ առաջ ես իմացա, ճիշտ ասած շատ հուզվեցի, որ Թևոնյանների ընտանիքում այդքան բանաստեղծներ կան, ու սիրտս թևաց, չպետք է լիներ այս պատերազմը, մենք պետք է գրենք գարնա մասին, սիրո մասին, բնության մասին, ոչ թե զոհերի փառաբանում և ձոներ, և մեր գրիչը պետք է լիներ այնպիսի գրիչ, որ սեր, պյան, խաղաղություն քարոզեր, բայց եթե մեզ վիճակված է լինել հայ ազգ, ապա մենք դիմանում ենք հայավարի ու կգրվենք ձոներ, որպեսի մեր սերունները կարդան մեր գրվածները, ու տեսնեն, թե մենք ոնց ենք մեծարում մեր զոհերին։ Ես ուզում եմ առաջի հերթին Արարատի մարզի Արալեզի միջնակարգ դպրոցին կյանքը իսեր Հայրենիքի գրքի շնորհանդեսը բարձր մակարդակով կազմակերպելու համար պատմություն հանձնել հայ արվեստի տուն կազմակերպության հետ սերտ համագործակցության համար և մշակութային կյանքի սարքացման գործում իր հենց ներդրած ավանդի համար։ Ուզում եմ ընտանիքի ղեկավարին բանաստեղծ Լովա Թևոնյանին նույնպես պատվոգիր հանձնել նոր կյանքսիս էր հայրենիքի համահեղինակային գրքի համար և ասել «Հալալ եմ եղբայր քո աշխատանքը քո ամեն ինչ է, որ թրթե մեծացրել ես և հերոս ես ծնել, խոնարհում ես ձեզ»։ Բանաստեղծուհի հերոսացին մայր Գայանե Թևոնյանին նոր կյանքսիս էր հայրենիքի գրքի համար ես խոնարհում եմ բերում և ասում եմ շնորհակալություն քույրս, որ կարողացա քո գրիչը թափախել այդ
Vestit țovi mece calogața el ai pese Hăș bana să deține vorre e schicia arace în cartațe. Ala lemeți Honarume seți ameni căpșul. Urămă Tvadvogine muzum haznel satenit Levoni Tevonyani când căsisem hajenicii gârchii nuterii havaca gârman e halata răhman hamar. Dar șat tăcnacean așhadan că e vieți iroc șunagaluciun să-mi haidnăm satenicii la spisi gârch halata răhelui hamar. E spis naiv Leana Levoni Tevonyani când căsisem gârchii nuterii havaca gârman e halata răhman hamar. Ես քիչ առաջ, որ նախան միջոցառումը սկսվել է, տեսա ձեր կազմի մեջ այստեղ դահլիճում նստած էր իմ ընկերներից մեկը, որին ես շատ-շատ եմ սիրում, շատ-շատ եմ հարգում, նա Ֆրանսիայից եկած է և ասմունքող է, նրա անունն է Այդա Ոսկանյան, Facebook-յան հարտակում բոլոր հերոսների մազին ինչքան բանասների ծուկա վիդեոյի անում եմ գծում է։ Դա նշանակում են նա իր շնորհն է ցույց տալիս, տարածում են նրա փառքն ու պատիվը, թող բոլորն իմանան, որ մեր հայ ժողովուրդը իրոք ունի այդպիսի հերոսներ։ Եվ ուզում եմ ասմունքով Այդա Ոսկանյանին, կյանքը իսկ սեր հայրենիքիս գրքի շնորհանդեսին ակտիվ մասնակցության համար հասնել այս պատվոգիրը։ Ուրեմն, ուսենայինք, որ իմ խորին շնորհակալությունս հայտնել ձեզ, որ դուք այսպես համախումբ եք, միասնական եք, որ միասին ենք մենք փառք ու պատիվ տալիս մեր հերոսներին։ Լիաննա ջան, տեսնում ես այս նկարը, այս նկարի հերոսը Նոյը ժպտում է։ Մենք բոլորս մեկս մեկս ժպիտը լինենք, մեկս մեկս հայելի լինենք, եթե դու լացում ես, ուրեմն գիտեցի վերևում ինքնել է լացում, դու պետք է ժպտաս, կարողանաս հայավարի դիմանալ այս վշտին ու ասել, մենք ժպտում ենք իրար, մեր տղաները զոհվեցին, որպեսզի մենք ապրենք, որպեսզի հայ ժողովուրդը հարատևի, որպեսզի մշակույթը ծաղկի, որպեսզի թուրք մհազերին այստեղ պտուտ չկան մեր բոլորը, ու փառք ու պատի մեր հերոսների, փառք ու պատի մեր հերոսացին ծնողների, որ կարողացել են այսպիսի հերոսներ մեզ համար դաստիարակել։ Հուսամ մեր այս հայտնվումը վերջինը չլինի, կրկին կգան և կրկին ձեռքեր դնել են և մեր այդ բանաստեղությունը նոյ բարև, նոյ բանաստեղությունը կլինի երրորդ հատորի մեջ, երրորդ հատորը դա համազակ վազ նահատակած և հաղթանակի, մենք հաղթելու ենք հաստատ իմացել, այդպիսի բան չկա, որ մենք չհաղթենք։ Մեկ րոպե։ Բարտական կոչ, զարդնիր, լավ, մերնիմ քեզի, կարջում են մեր պապերը մեզի, զարդնինք, լավ, բարեքնենք, չար ոսողին պիտի ջարդենք, մայր հայրենիքը կանչում է մեզ, ուր են լինենք, եկեք, հասեք, նա սպասում է ինձ, նրան ու քեզ, չէ երկ մտեք, եկեք, հասեք, պատերազմ է, պիտի կրվենք, քուրքիր ջալալին պիտի հեզնենք, թուրք կեցակով պիտի զարգենք, պատերազմը պիտի հաղթենք, Բաքու քաղաքը պետք է պաշտի Բաքուրեք է, հասկանի բացեք։ Այսքանով ավարտում ենք մեր ցերեկույթը, բայց Նոյի մասին և մեր հերոսների մասին երբեք չի ավարտվում, իրենք չեն ավարտվում։ Ես ուզում եմ իմ հատուկ շնորհակալությունս հայտնել Նոյի ընտանիքին, ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ուսուցչական կոլեկտիվին, ովքեր աշխատել են Նոյի հետ առաջին դասարանից մինչև 12-րդ դասարան։ Շնորհակալ եմ մեր համայնքին, մեր 7 զոհված հերոսների ընտանիքի կողքին կանգնելու համար։ Շնորհակալ եմ Նոյի հարևաններին, որ այսօր այստեղ են։
Շնորհակալ եմ Նոյի բարեկամներին, որ միշտ մեզ հետ են, նրանք կան, կլինեն ու հավերժեն։ Շնորհակալ եմ ձեզ Նոյի ընտանիք, անչափ շնորհակալ եմ, և ուզում եմ նաև հատուկ շնորհակալությունս հայտնել Նոյի դասղեկին, և ուզում եմ ինքը անպայման մոտենա և իր խոսքը ասի Նոյի մասին, և մնացած, որովհետև մեր հերոսներից երեքը սովորում են նույն դասարանում, ու ես գիտեմ, որ դասղեկը շատ ծանր է տարել այս կորուստը, ուզում եմ անպայման ինքը նույնպես թեթևանա։ Խնդրեմ, ընկեր Գյուրջան։ Խոսել իսկապես շատ դժվար է, որովհետև երեք ակցեմների, երեք քաջերի դասղետն եմ եղել, նրանք միշտ իմ կողքին, իմ թիկունքին կանգնած եղել, ցանկացած հարցի դեպքում, 18-ամյա երիտասարդը կյանքում գլուխը չի բարձրացրել, ինչ-որ խեթ հայացքով չի նայել, ցանկացած պահի, այսօր ես ամեն վարկյան հիշում եմ իրանց դպրոցական կյանքը, իրանց պահվածքը, և հպարտ եմ, կարոտում եմ անչափ, լսում եմ իրենց ձայնը ցանկացած վարկյանի, նույն շպիտը ցանկացած օր դասարան մտնելուց իմ աչքի առաջ է, հպարտ եմ իրենցով, շնորհակալ եմ իրենց, կարոտում եմ, շատ երեքին եմ, շնորհակալություն։ Շնորհակալ ենք բոլոր մասնակիցներին, և խոսք ունի նաև Նոյի հայրիկը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քաղաք գյուղացիներ, սիրելի մարզի ղեկավարություն, ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում այն օժանդակության համար, որ կազմակերպեց այս միջոցառումը։ Կազմակերպչական ջիղը իմ դստրերինն էր, սակայն օժանդակություն ես ստացա կողքից և դպրոցի տնօրենությունից, և մարզի ղեկավարությունից, և բանաստեղծական և մտավորական բոլոր, ովքեր մասնակցեցին այդ գրքի շնորհանդեսին, և նրանց ջանքերով գրվեց բանաստեղծություններ, գրվեց սրտի խոսքեր, դա դարավ մի միտք, դարավ մի բովանդակություն, որոնք իմ երկու դստերերը կարողացան շունչ տալ այդ գրքին, շունչ տալ ձեր խոսքերին, և առանց ձեզ, առանց որևից է օժանդակության, առանց որևից է մի սրտի թրթիրի մոտությամբ այս շնորհանդեսը չէ կարող տեղի ունենալ։ Ես շնորհակալ եմ նաև ում, որ դիմել ենք, և Արատի մշակույթի տնօրենին, և Վեդի մշակույթի տնօրենին, և ոստիկանավորներին, այդ բոլորը իրենց օժանդակությամբ մեզ օգնել են, մեզ ընդառաջել են։ Ես շնորհակալ եմ, և խոնարհում եմ իմ համայնքի 7 զոհվածների ընտանիքներին, և կցանկանայի, որ հնարավորության դեպքում, ինչի որ չէ, ամեն անգամ, ամեն տարի թող մի ընտանիք կազմակերպի այսպիսի մի շնորհանդես, որպեսզի բոլորը լսեն, բոլորը տեսնեն, որ մեր զոհված զավակները դեռ անմահ են, պետք է տարածվի, պետք է դասերակվի նոր սերունդ, պետք է դասերակվի այնպես, որ նա դառնա լսելով, տեսնելով մեզ հանդեսները, նրա մեջ դասերակվի և գաղափարախոսություն դեպի հայրենիք, և նժդեհական, և ռազմահայրենասիրական գաղափարները պետք է մենք ներշնչենք։ Մեր այս միջոցառումը ես նորից շնորհակալություն եմ հարում, խորին շնորհակալություն բոլորիս, և տպագրության մի քանի քանակներ ցավոք սրտի այժմ սահմանափակեմ, սակայն իմ դուստրը նախատեսել է ամեն մի համայնքի, ամեն մի որտեղ, որ ինքը կնվիրի, ասենք, այդ քանակով գրքերը, հետագայում նորից կտպագրվի, եթե ցանկություն կլինի այլ ավելին, մենք դա կանենք և կբաժանենք։ Ներողամիտ եմ լինում, որ ներողություն խնդրում, եթե ոչ բոլորին կհասնի այս գրքականակը, որտեղ անսպասելի էր, և այս մասնակցությունը
Այս դարը ժամանակը շրջանում, բոլորը զբաղված, բոլորը մի ցավիտեր, ամեն մեկ ունի իր զոհը, ամեն մեկ ունի իր հազարտը, որը զոհվել է, բայց կարողացավ ժամանակ գտնել և ներկա գտնվել, դա ուրախալի է և դա օրինակելի է։ Ես շնորհակալ եմ ձեզանից, խորհրդում եմ ձեզ առաջ, որ եկել եք մասնակցել, կատարել եք ձեր հոգու պարտքը բոլոր հերոսների հանդեպ։ Շնորհակալություն։